Այսօր Կոտայքի մարզի Նոռնոս գյուղում տեղի ունեցավ աջուրդ մրցույթ։ Ճապոնական դրամա շնորհով ձեռք բերված գյուղտեխնիկան իրացվելու համար, որին ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Գյուղատնտեսության տեխնիկայի ձեռք բերման աջուրդին մասնակցում էին Հանրապետության տարածքում գործող կոոպերատիվներ և Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով համատեղ գործունեության պայմանագրով գործող գյուղատնտեսական արտադրությամբ զբաղվող սուբյեկտները կամ դրանց անդամները, որոնք համապատասխանում են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված չափորոշիչներին։ Սեփական կամ վարձակալված մշակովի հողատարածք, այդ թվում վարելահողեր և բազմամյա տնկարկներ պետք է լինեն 40 հեկտարից ոչ պակաս, անդամների թիվը պետք է լինի 15-անցից ոչ պակաս, և ունենան գյուղատնտեսության մեքենայական աշխատանքների իրացման փորձ, սեփական և վարձակալված գյուղատնտեսական տեխնիկա։ Շարժիչի համարը 52-53-27 նշված տրակտերը դրվում է աջուրդող է ցանկանում ձեռք բերել։ 9 համար 4 միլիոն 50 հազար երկուս և 4 միլիոն 50 հազար դուք համարում եք Աջուրդին մասնակցելու դիմումները վաղուց էին ներկայացվել։ Աջուրդի մասնակից մասնարար գյուղի ստիկին Անահիտը նշեց, որ դրամաշնորներով ձեռք բերվող և գյուղացիական կոոպերատիվներին շուկայական գներից մի քանի անգամ մատչելի վաճառվող գյուղտեխնիկան հեշտացնում է իրենց աշխատանքը։ Շատ մեծ սիրով մասնակցեցի մրցույթին։ Շնորհակալություն եմ հայտնում գյուղնախարարությունից, որ մեր գյուղ մասնարային տրամադրեց այս տեխնիկան, տանեն գյուղատնտեսության համար օգտագործելու համար։ Քնկում են ասեն գյուղացի ձեռը շատ դժվար է։ Մենք եկել ասենք կազմակերպության են խնդրել, որտեղ կազմակերպության են խնդրել, որ ասենք մեզ աջակցի այդ տեխնիկան ձեռք բերենք։ Աշկի լույսի պես անհրաժեշտ այս տեխնիկան, որովհետև մենք գործողություն ունենք այս տեխնիկայով արվում, մեզ այդ տեխնիկան չունենք։ Եղածն 20 տարվա հնություն ունի, մի քիչ աշխատումով զարվում։ Քանի մարդ պիտի օգտագործի։ Մեր կոոպերատիվը ասենք 38 անդամ ենք, բայց ասենք այդ դա չի համանափակում 38-ի, թե պետք է ասենք մեր համայնքի ասենք մնացած բնակիչներն պիտի օգտվեն, եթե հասցնենք իհարկե։ Ինչքան որ կարացինք, ինչքան որ աշխատեց, ինչքան որ հասցինք ժամանակի առումով աշխատելու ենք։ Ճապոնական կառավարության սակավահապահով ֆերմերների համար դրամաշնորային աջակցություն 10-րդ դրամաշնորային ծրագրի շրջանակներում հանրապետությունը ներգրվել 61 տրակտոր, 7 գութան, 3 հավաքիչ մամլիջ և 3 կցասայլակ։ Ներմուծված տրակտորներից 20-ը մեկնարկային քներով հատկացվելու է յուրաքանչյուր մարզի 2 ական համայնքներին, 5-ը սեր մարտադրող կազմակերպություններին, իսկ 36-ը իրացվելու աճուրթային եղանակով Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության կողմից հաստատված կարգով։ Տեխնիկայի մեկնարկային քները սահմանվել են գործարանային քնի 50% չափով։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը նշեց, որ աճուրթից գոյացած գումարը հավաքվելու է հաշվեհամարում, որը հետագայում օգտագործվել է նույնպես գյուղատնտեսության բնակավարում Ճապոնիայի կառավարության հետ փոխհամաձայնեցնելով։ Այսօր ինչպես տեսակ աճուրդը արդեն կայանում է, լինելու է թափանցիկ, օրինական, ամեն ինչը և ոչ մի դժգոհմար չի լինելու, որովհետև մասնակցում են տարբեր կառույցներից, հասարակական կազմակերպություններից տարբեր մարդիկ, որոնք ընդգրկված են հանձնաժողովի կազմում։ Քանակը այդքան շատ չի, բայց հաջորդ տարի մենք նախատեսում ենք մեծականակ ներկրումներ կազմակերպել, և ինձ թվում է բոլոր շահագրգիռ կազմակերպությունները և պահանջները կարող ենք բավարարել։ Կարապետյանի խոսքով գյուղտեխնիկայի սեփականատերերը կստանան մեքենայի տեղազնագիրը և պետհամարանիշները։ Անի Մարկոսյան, Հովի Գրիգորյան, ՍԼՔՄ, Կոտայքի մարզ։